Հայաստանի Հանրապետության և Զարգացման Ֆրանսիական Գործակալության միջև 2022 թվականի նոյեմբերի 17-ին ստորագրված թիվ 10-1301 վարկային համաձայնագիրը վավերացնելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի մասին հարցը զեկուցող ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյան, համեցեք պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն, մեծագույն վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացված է Հայաստանի Հանրապետության և Զարգացման Ֆրանսիական Գործակալության միջև վարկային համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագծին հավանություն տալու մասին որոշման նախագիծ։ Այս համաձայնագիրը ստորագրվել է մեկ շաբաթ առաջ։ Նախատեսվում է, որ վարկային համաձայնագրի շրջանակներում պետք է Հայաստանի Հանրապետության կառավարությանը տրամադրվի 100 միլիոն եվրո ընդհանուր գումարով վարկային միջոց, որը կծառայի պետական բյուջեի ֆինանսավորման համար, դեֆիցիտի ֆինանսավորման համար։ Մենք այսպիսի աջակցության վարկեր տարվա ընթացքում պլանավորած ենք լինում, և սա դրա մի մասն է, որը պետք է ապահովի 2022 թվականի ֆինանսավորումը։ Ընդ որում, այս գումարը կարող է ստացվել կամ մասնավել մեկ կամ երկու մասնաբաժիններով, ֆորմալ տեսանկյունից երկու, բայց մենք կարող ենք դիմել միանգամից երկուսը ստանալու համար, և մենք նախատեսում ենք այս տարեվերջին առնվազն մեկը դիմել և ստանալ։ Այս վարկային համաձայնագրի առանձնահատկությունն այն է, որ դրա նախապատրաստումը ուղեկցվում է մեծ ծավալի տեխնիկական աջակցության աշխատանքներով, և պարոն վարչապետ, այստեղ պետք է հատուկ նշեմ, որ այս տարվա ընթացքում մենք առանձնահատուկ լավ համագործակցություն ունենք Ֆրանսիական Զարգացման Գործակալության հետ, որոնք բազմաթիվ ուղղություններով, որոնք հատկապես վերաբերում են ֆինանսների կառավարմանը, զգալի մասնագիտական, փորձագիտական աջակցություն ենք ստացել, և դրանք օգնում են, որ մեր կողմից իրականացվող հարկաբյուջետային պլանավորման, թափանցիկության, ռիսկերի կառավարման, պետական գնումների համակարգի, կառավարության պարտքի կառավարման հարցերում մենք ավելի հղկենք այն անելիքները, որոնք վերաբերում են մեր գալիք բարեփոխումներին։ Եվ մեկ առանձնահատուկ կետ նույնպես ուզում եմ նշել, որ հաշվի առնելով ավելացող համագործակցության ծավալները, Ֆրանսիական Զարգացման Գործակալությունը որոշում է կայացրել Երևանում բացել մշտական ներկայացուցչություն, այդ մասին տեղեկացրեց դեսպանը վերջին հանդիպման ժամանակ, և արդեն գալիք ամիսների ընթացքում մենք ունենանք ներկայացուցչության մշտական աշխատակիցը այստեղ։ Այս վարկը նախատեսվում է, որ պետք է լինի 20 տարով, որից 5 տարին արտոնյալ ժամանակահատվածով։ Ընդ որում, մենք կարող ենք ընտրել թե վարկի լողացող տոկոսադրույք, թե ֆիքսված տոկոսադրույք։ Եթե ընտրենք լողացող տոկոսադրույք, ապա ցանկացած պահի կարող ենք որոշումը փոխել այդ մասով առանց լրացուցիչ վճարների։ Սա նույնպես շատ կարևոր պայմանավորվածություն է, որ հանդիսանում է մեր վարկավորման պայմաններից մեկը։ Եվ ուզում էի նշել նաև, որ մենք չզեկուցող հարցերի փաթեթում հաստատեցինք ևս մեկ կարևոր հարց, որը փոխկապակցված է, որովհետև Ասիական Զարգացման Բանկը և Ֆրանսիական Զարգացման Գործակալությունը այս աջակցության համագործակցության շրջանակում հանդես են գալիս միասնաբար։ Մենք երկու տարբեր կառույց դինելով կարողացել ենք երկու կառույցների հետ աշխատել մեկ միասնական բարեփոխումների օրակարգի շուրջ, և այն պայմանները, որոնք հանդիսանում են այս վարկերի հատկացման պայմանը, ըստ էության միասնական շրջանակ են ներկայացնում։ Եվ մենք 32-րդ հարցով օրակարգի հաստատեցինք Ասիական Զարգացման Բանկի կողմից հատկացվող ևս 100 միլիոն այն դեպքում դոլար արդեն ընդհանուր արժողության բյուջետային աջակցության միջոցների հատկացման համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագծին հավանություն տալու հարցը, որը համանման պայմաններով նույնքան կարևոր որոշում է մեզ համար։ Եվ քանի որ ես խոսեցի չզեկուցվող հարցերի փաթեթում հաստատված կայացված որոշումների մասին, մեկ հարց նույնպես ուզում եմ հիշատակել, որը կապված չէ վարկերի հետ, բայց նույնպես կարևոր է։ Մենք այս տարվա ընթացքում բազմից խոսած ենք եղել այն մասին, որ մենք պետք է բարեփոխենք կամ փոփոխենք խաղային ոլորտի, ինտերնետ շահումով խաղերի և տոտալիզատորների համար սահմանված վճարների կարգը, մինչ այս իրենք վճարում էին տարեկան մեկ վճար անկախ վճարաչափերից, և մեր կատարած փոփոխությամբ այսուհետ, որը ուժի մեջ կմտնի 2023 թվականի հունվարի հուլիսի 1-ին, այսուհետ կվճարեն նաև լրացուցիչ պետական տուրքի գումարներ կախված խաղադրույքների շրջանառությունից։ Այսինքն մենք այդ եղանակով նախատեսում ենք, որ արդեն գալուկ տարվա ընթացքում մեր նախնական հաշվարկով
5 miliard drami chapov aveli Turkiye-t kunenanq, isk 2024 tvakani ambogchakan tarva hamar 10 miliard drami chapov lratsich petakan Turkiye-t. Sa nuynpes karevor e hamarum nshel, vorovhetev menk nakhortogh knakumeri zamanak mi khani ankam karevorel enk es phpoghutsyan hartsum. Այսքանը խնդրում եմ հավանություն։ Շնորհակալ եմ։